Բոլորիդ սիրով ողջունում եմ եւ հրավիրում իմ խոհանոց։ Ճիշտ այսօր ոչինչ չենք եփելու եւ չենք թխելու, փոխարենը շատ օգտակար տեսանյութ է լինելու, կխոսենք այն մասին, թե ինչպես ընդհանրապես ազատվել մրջյուններից, որպեսզի մեր տանը մեկ մրջյուն անգամ չլինի։ Իդեպ շատ հեշտ աշխատանք է մեզ սպասվում եւ օգտագործելու ենք ամենահասարակ կաթսախաթթուն, որ օգտագործում ենք որպես կանոն մարինացնելու համար։ Հաստատ բոլորդ հիշում եք, թե ինչպես են մրջյունները շարժվում։ Հստակ, ուղիղ, մեկ գծով։ Եվ այդ ճանապարհը հստակ պահպանում է նաև հաջորդ եկողները։ Սա նշանակում է, որ առաջինները իրենցից հետո որոշակի հետք են թողնում։ Եվ բնականաբար սա նշանակում է, որ ճանապարհը փորձված, ստուգված է եւ հաջորդ սերունդները, չգիտեմ, հաջորդ մրջյունները նորից այսպես շարան առ շարան գալիս են նույն այդ ճանապարհով։ Տեսեք, մեր տունը սեփական է եւ բավականին մեծ այգի ունենք ու շատ ծիրանի ծառեր կան, հատկապես պատկերացրեք սեզոնին որքան շատ ծիրան կա մեր տանը, բոլոր մակերեսները զբաղված են սկուտեղներով, դրանցում եւ ծիրան է եւ տարբեր մրգեր, չրեր եւ այլն, այսինքն քաղցրը շատ է ու բնական է, որ ռիսկն էլ մեծ է, որ շատ մրջյուն պիտի հավաքվի։ Նույնիսկ այս պայմաններում գոնե մեկ մրջյուն չի լինում։ Առաջին հերթին ինչ ենք անում, մշակում ենք բոլոր այն մակերեսները, որտեղ սնունդ ենք մշակում, որտեղ սնվում ենք, օրինակ հյուրասենյակի սեղանը, պատուհանագոգերը, որովհետև օրինակ անկույզ եմ չորացնում այս պահին ու բնականաբար այնտեղ կարող է մրջյուն հավաքվել։ Խոհանոցի եւ սեղանին եւ կահույքի մակերեսին, մի խոսքով բոլոր այն մասերում, որտեղ սնունդ է լինում, առաջինը հենց այդ մասերն են, ռիսկի տարածքը։ Դրա համար ինչ եմ անում, վերցնում եմ խոնավ սպունգ, իդեպ այդ սպունգը մաքուր եմ պահում եւ օգտագործում եմ միայն դրա համար, ուրիշ ոչինչի հատուկ։ Սպունգը լավ թրջում ու քամում եմ, որպեսզի չափազանց խոնավ չլինի, ու մի քանի կաթիլ այդ նույն կաթսախաթթվից ենք կաթեցնում, հստակ գրամներով, եթե հետաքրքրում եմ, կոնկրետ ասել չեմ կարող, բայց ընդամենը մի քանի կաթիլ, հաստատ ոչ շատ։ Նաև եթե մրջյունները արդեն կան, նույնիսկ եղած մրջյունների դեմ պայքարելու ենք սրանով։ Ու ինչ ենք անում, այս խոնավ սպունգով ուղղակի սրբում ենք վեր նշված բոլոր մակերեսները, որոնք սննդի հետ այս կամ այն կերպ առնչվել են, այսինքն հյուրասենյակի սեղանը, որտեղ սնվում ենք, խոհանոցի սեղանը, կահույքի աշխատանքային մակերեսները, պատուհանագոգերը, ոչ միայն սա, բայց առաջին հերթին։ Ինչ եմ անում, յուրաքանչյուր օր քնից առաջ խոհանոցը հավաքելուց հետո աշխատանքային մակերեսները ուղղակի սրբում եմ այս սպունգով, հատուկ ոչինչ չեմ անում, սովորական, ուղղակի սրբում եմ, կարող եք լվանալ մաքրել, հետո նոր սրբել, կարող եք միանգամից հենց սրանով եւ կազատվեք մրջյուններից եւ միանգամից կմաքրեք մակերեսները, ինչպես հարմար է։ Կանխատեսում եմ ձեր հարցը, քանի որ շատերի հետ եմ կիսվել այս տարբերակով ու միշտ նույն հարցն եմ ստացել, արդյոք հոտը երկար չի մնում։ Իհարկե շատ բավականին զգալի կլինի, եթե օրինակ կաթսախաթթուն շատ լցնեք, ես հատուկ ցուցադրեցի, ընդամենը մի քանի կաթիլ է պետք, ոչ շատ, եւ բնականաբար դրանից բացի աշխատելուց հետո պատուհանն եմ բացում, անպայման մի փոքր օդափոխում եմ, բայց անգամ եթե դա չանեք, միևնույն է շատ կարճ ժամանակ հետո հոտն անցնելու է ու չեք էլ զգալու։ Ես երբեմն սոցցանցերում կիսվել եմ այս տարբերակով, շատ-շատերն են փորձել ու արդեն մի քանի տարի է շատ գոհ են արդյունքներ ունեն, բայց երբեմն ինձ նաև գրում են, որ փորձեցինք չստացվեց։ Ես վստահ եմ, որ դա ընդամենը մեկ կամ երկու անգամ փորձելուց է, կամ գուցե 3-4, բայց հաստատ ոչ շատ։ Դե պատկերացրեք, պետք է բավականին հաճախ 7 անգամ, 10 անգամ եւ այլն կրկնել, որպեսզի անընդհատ փորձեն հայտնվել ձեր տուն, չստացվի, էլի փորձեն, չստացվի էլի եւ ընդհանրապես հրաժարվեն ձեր տուն այցելելու մտքից։ Եթե ուզում եք այսպես պատկերացնենք, որպեսզի ավելի հեշտ լինի ու պատկերացնեք, թե ինչի համար է հարկավոր այդքան հաճախ կրկնելը։ Սա անչափ կարեւոր է։ Վստահ եմ ձեզ մոտ հարցեր են առաջացել, դրանցից ամենակարևորը հիմա գուշակեմ։ Երևի ձեզ հետաքրքրում է, ենթադրենք 7-10 օր մշակեցինք մակերեսները եւ մրջյուններից ազատվեցինք, իսկ այդ ընթացքում մենք հաստատ դրանցից կազատվենք, հետո ինչ ենք անելու։ Հետո սիրելիներս արդեն ամեն օր մշակելու կարիք չկա, քանի որ մենք ընդամենը պրոֆիլակտիկ կերպով պիտի աշխատենք կանխարգելել դրանց գալուստը։ Դրա համար
դրանցից ազատվելու այդ 7-10 օրից հետո 3-4 օրը մեկ կամ 2-3 օրը մեկ կարող եք ուղղակի այդ մակերեսները սրբել նման տարբերակով։ Միևնույն է, դրանք մենք հաճախ ենք սրբում, որովհետև սննդի համար ենք օգտագործում եւ այլն։ Սովորական լաթի կամ սպունգի փոխարեն այս տարբերակով ենք սրբում մի քանի օրը մեկ արդեն։ Ու վերջ։ Ու նաև շատ կարևոր է նշեմ, հատուկ ուժ գործադրելու, սեղմելու, չգիտեմ, հատուկ տրորելու կարիք չկա։ Ուղղակի թեթև սպունգով անցնում ենք այդ տարածքներով ու վերջ։ Եվ ամենասկզբում եւ հետո պրոֆիլակտիկայի համար։ Հատուկ երբևէ չենք սեղմում։ Չենք մոռանում երբեմն նաև խոհանոցի պատերի մասին։ Բոլոր այն հատվածների, որոնք կարելի է լվանալ եւ սրբել։ Շատ կարևոր է սա։ Առաջին օրերին իմ նշած այն առաջին 1 շաբաթվա կամ 10 օրվա ընթացքում մի քանի օրը մեկ ընդամենը էլի շատ թեթև առանց սեղմելու ուղղակի այսպես անցնում ենք ու վերջ։ Իսկ 1 շաբաթ 10 օրից հետո արդեն պարբերականությունը այդքան կարևոր չէ։ Հաճախ անել պարտադիր չէ, կարող եք 20 օրը մեկ, ամիսը մեկ, ուղղակի որոշակի պարբերականությամբ հենց հիշեցիք, ուղղակի անցեք ու վերջ։ Սա արդեն պրոֆիլակտիկայի համար է։ Գիտեք ինչ հիշեցի, տարիներ առաջ այլ կերպ էի անում, թասի մեջ մի քիչ գոլ ջուր էի լցնում եւ մի քանի կաթիլ էլի նույն քացախաթթվից էի ավելացնում։ Մոտավորապես 1 թեյ գդալի չափ այսքան ջրին։ Ու այս քացախի լուծույթով մաքրում է արդեն իհարկե լաթի օգնությամբ նույն այն մակերեսները, որի մասին խոսեցինք։ Սպունգի փոխարեն։ Դուք ինքներդ ընտրեք, որ տարբերակներ որոշեք, միևնույն է ճիշտ են ու աշխատում են, փորձված է։ Իդեպ քացախաթթվով ցանկացած տարբերակով մշակելու դեպքում սալիկները հետաքրքիր փայլ են ձեռք բերում, դուք դա անպայման կնկատեք, անպայման ուշադիր եղեք լաքապատ այն կահույքի դեպքում, որը հատուկ փայլ ունի, շատ փայլուն մակերևույթով է, ես չեմ փորձել ու չեմ կարող հաստատ ասել, կարելի է արդյոք այս տարբերակն օգտագործել, թե ոչ, կարող եք փորձել, ստուգել եւ այլն, բայց անպայման զգույշ եղեք։ Նաեւ առաջին օրերի ընթացքում ես նույն այս լուծույթից պատրաստում եւ հատակն եմ սրբում։ Մեր հատակը կերամոգրանիտ է, պրեսգրանիտ եւ լամինատ է ծածկույթով, այնպես որ հանգիստ ես օգտագործում եմ, ինչպես ասացի, քացախաթթում շատ չպետք է լինի, սա անպայման հաշվի առեք։ Շատ կարևոր առավելություններ կան։ Նախ, այս լուծույթով հատակը շատ հեշտ է մաքրվում, այսինքն եթե նույնիսկ հետքեր կան, դրանք ավելի հեշտ են դուրս գալիս, ու բացի դրանից հատակը նույնպես փայլ է ձեռք բերում։ Եվս մեկ կարևոր առավելություն, եթե հատկապես ձեր ջուրը մեր ջրի պես շատ հետքեր է թողնում, կրային նստվածք կա եւ այլն, այստեղ նույնպես օգնության է հասնում, քացախաթթուն ջրի կոշտությունն իջեցնում է, ավելի փափուկ է դարձնում, հետեւաբար հատակը սրբելուց հետո ջրի հետքերը գրեթե չեն մնում կամ շատ աննշան են լինում։ Ժողովրդյան բոլոր նրանց համար, ովքեր ընտրության առաջ են, այս տարբերակները հրաշալի են, ուղղակի շատ օգնում են։ Ամբողջ տան հատակը շատ արագ մաքրում եմ։ Մեջտեղում, ինչպես տեսակ, կենտրոնում մաքուր ջուր է լցվում ու մաքրում ենք, լվանում ենք միայն այդ մաքուր ջրով։ Իսկ հետո քամելու ընթացքում կեղտոտված ջուրը շուրջ բոլորն է հավաքվում ու մեջտեղում էլի ջուրը մաքուր է մնում։ Ամբողջ տան հատակը չեմ զգում ինչպես եմ մաքրում, շատ արագ ու հեշտ է լինում։ Մոտ 2 տարի է օգտագործում եմ, այս մեկը նոր եմ գնել, սա մի փոքր որակով տարբերվում է, այնքան էլ լավ չի քամում, այնպես որ եթե ընտրության առաջ եք, իմացեք, որ շատ լավ տարբերակ է, արժի գնել, ուղղակի ընտրեք որակյալը։ Կարծում եմ այս տարբերակը ձեզ կօգնի, միանշանակ աշխատող տարբերակ է, միայն թե պարբերաբար պետք է կրկնել, անպայման արդյունքը կունենաք, սպասում եմ ձեր արձագանքներին։ Նաև մտածել եմ օգտակար խորհուրդների շարք թողարկել, գուցե կարճ տեսանյութերի տեսքով եւ այլն, դուք գրեք ինչ տարբերակներ ունեք ու նաև կիսվեք ձեր սեփական խորհուրդներով, օրինակ ինչպես եք որոշակի հարցեր լուծում ձեր տանը, խոհանոցում եւ այլն, փորձի փոխանակում կստացվի։ Շատ հետաքրքիր կլինի, գրեք, կկարդամ եւ առանձին տեսանյութեր կնկարահանեմ, իհարկե անպայման փորձելուց հետո։